Իմ նյութերի մի մասը գրական ստեղծագործություններ են, փոքրիկ մանրապատումներ հիմնված իրական դեպքերի վրա։ Ոչ բոլորը, բայց մի մասը։ Նրանցից մի մասը տպագրվել են նույնիսկ, իսկ մի մասն էլ դեռևս տպագրվելու են։ Վերջերս նյութեր էի տեղադրում նաև TikTok-ում։ Նմանատիպ նյութերի տակ մեկը մեկնաբանություն գրեց։ Ինչ հետաքրքիր է, պատմություն է։ Այս պատմությունը ես կտեղադրեմ իմ գրքում։ Նույնիսկ զարմացա։ Մարդը նույնիսկ երևի գաղափար չուներ, որ դա կոչվում է պլագիատ կամ գրագողություն։ Ոչինչ անել չէի կարող։ Այսինքն, եթե այդ մարդը այդ նյութը ինձնից առաջ տեղադրեր իր գրքում, իսկ հետո ես իմ գրքում, ես արդեն չէի կարողանալու ապացուցել, որ այդ նյութի հեղինակը ես եմ, այլ ոչ այդ մարդը։